Ապրիլի 20-ին Լոս Անջելեսի քաղաքապետական խորհուրդը բավերացրեց հայոց ցեղասպանության հիշատակության բանաձևը։ Անցյալի նկատմամբ խելամիտ բարվելու սկզբունքով քաղաքապետական խորհուրդը նույն բանաձևն ընդունելու կոչն ուղեց նաև կոնգրեսին։ Լոս Անջելեսի քաղաքային խորհրդի անդամ Փոլ Գրիգորյանի և խորհրդի նախագահ Էրիկ Գարսեթիի նախաձեռնությամբ քաղաքապետարանը պատվեց ցեղասպանության վերաբերյալ բազմաթիվ աշխատությունների հեղինակ և փորձագետ UCLA համալսարանի վաստակավոր պրոֆեսոր Ռիչարդ Հովանեսյանին։ Բայկարը գիտեք ուժեղ պետություններու կամ գայսություններու նպատակն է փնաչնչել և ջնչել և հիշողությունը և մարդկանց և իրենց հիշողությունները։ Իսկ մեր բայկարը այս ապրիլի ուրեմն հուշահանդեսները առաջ կան հիշեցնելու, որ այն պայքարը այսօր կշարունակվի։ Քաղաքապետական խորհրդի անդամ Փոլ Գրիգորյանի ելույթի ընթացքում նշեց, որ աշխարհը շարունակում է տուժել ցեղասպանությունից և պետք է հաշվետու լինել մարդկության առջև։ Գոհունակությամբ փաստում եմ, որ Լոս Անջելեսը երթական անգամ պաշտոնապես արտահայտեց իր դիրքորոշումը և ոչ միայն պահանջում է Ամերիկայի Միացյալ Նահանգների կառավարությունից ճանաչել ցեղասպանությունը, այլև կոչ է անում արդար և ազնիվ դիրքորոշում դրսևորել հետագա հանցանքները կանխելու համար։ Հայոց ցեղասպանության ճանաչման կոչով Փոլ Գրիգորյանին միացան նրա գործընկերները՝ քաղաքապետական խորհրդի նախագահ Էրիկ Գարսեթին և խորհրդի անդամներ Ջանիս Նանը, Բիլ Ռոզենդալը, Թոնի Կարդենասը, Փոլ Կորեցը, Թոմ Լաբոնջը։ Նրանք բոլորն է շեշտեցին այն միտքը, որ հայոց ցեղասպանությանը մեկ ազգի աղետալի պատմություն չէ, այլ համամարդկային հարց։ 100 տարի առաջ կատարված ոչրի պատասխանատուները բոլորն են, և Թուրքիան և համայն աշխարը, որը չպետք է հանդուրժի սուտը։ Լոս Անջելեսի իշխանությունները ոչ միայն պաշտոնապես հայտարարում են, որ տեղի ունեցել ցեղասպանություն, այլև այն, որ այսօր ապրում ենք որպես այս ցեղասպանության վերապրածների վկայությունների ականատեսներ։ Ահա թե ինչու է մեզ համար այդքան կարևոր հիշել և միևնույն ժամանակ անել ամեն ինչ, որպեսզի նման հանցանքներն այլևս չկրկնվեն։ Քիչ անց հայ համայնքին դիմավորեց քաղաքապետ Անտոնիո Վիարագոսան։ Ցեղասպանությունը վիճաբանության առարկա չէ շեշտեց նայել փաստ, որի ճանաչում պետք իր աջակցությունը ստանա Միացյալ Նահանգների կառավարության կողմից։ Երբ հերքում կամ հրաժարվում ենք ընդունել պատմությունը, այն փաստը, որ 1.5 միլիոն հայեր բնաջնջվել են, մենք մեր ձեռքով թույլ ենք տալիս, որպեսզի հետագայում ևս կրկնվեն նման բարբարոսություններ։ Մեզ համար կարևոր է, որպեսզի հիշենք այս մասին, որպեսզի թուրքերը ճանաչեն ցեղասպանությունը։ Անիտ Հաթևոսյան, Վարդան Իսմայելյան, Հորիզոն հեռուստաընկերություն, հատուկ երկիրն այսօրի համար։